Ապրիլի 13-ին Երևանի ժամանակով 19:00-ի դրությամբ աշխարհում կորոնավիրուսով ախտահարվածների թիվն անցել է 1.861.000-ը, մահացել է մոտ 15.000 մարդ, ապաքինվել է 431.500 հիվանդ։ Մտահոգիչ վիճակագրությամբ առաջին տեղում Միացյալ Նահանգներն է, որտեղ վարակվել է մոտ 560.000 մարդ և մահացել է շուրջ 22.100։ Իտալիայում զոհերի թիվը մոտենում է 20.000-ի, Իսպանիայում մահացել է մոտ 17.500 հիվանդ։ Դա աշխարհում երրորդ ամենաողբերգական ցուցանիշն է։ Այսօր Մադրիդի մոտակայքում գտնվող Սևերո Օչոա հիվանդանոցում լացով, երգով և ծափողջույններով հրաժեշտ են տվել անցյալ ուրբաթ օրը կորոնավիրուսից վախճանված վիրահատարանի 57-ամյա բուժակ Էստեբանին։ Նա Մադրիդում այդ հիվանդությունից մահացած արդեն երրորդ բուժաշխատողն է։ Շատ ենք հուսահատված մեր հիվանդների վիճակից, մեր անպաշտպանությունից, չունենք անհրաժեշտ պարագաներ, ես բուժքույր եմ, իսկ կորոնավիրուսով վարակված մայրս հենց հիմա վերակենդանացման բաժանմունքում է, ասել է բուժքույր Մար Մորալեսը։ Հայաստանի հարևան Իրանում վարակվել է ավելի քան 73.300 մարդ։ Իրանի առողջապահության նախարարության խոսնակ Կիանուշ Ջահանփուրը նոր տվյալներ է հայտնել։ Մտասիֆոնը 111 մորդ ազամ ազիզանի կե Դժբախտաբար մեր սիրելի քաղաքացիներից եւս 111-ը մահացավ, այսպիսով մահերի թիվը Իրանում հասավ 4585-ի, ասել է խոսնակը։ Հայաստանի մյուս հարևան Թուրքիայը մոտ 1200 զոհ է։ Ֆրանսիայում ախտահարվածների թիվն անցել է 132.500-ը, մահացել է ավելի քան 14.000 մարդ։ Ուշագրավ է, որ Գերմանիան վարակվածների թվով 5-րդն է աշխարհում՝ 128.000 դեպք։ Սակայն այդ երկրում ԱՄՆ-ի և Եվրոպայի մնացած պետությունների համեմատությամբ ավելի քիչ թվով մարդ է մահացել։ Զոհերի թիվը 3 անցել է 3020-ի շեմը։ Միանգամայն այլ իրավիճակ է վարակակիրների թվով 6-րդ երկրում՝ Բրիտանիայում, որտեղ հաստատվել է կորոնավիրուսի ավելի քան 84.000 դեպք, իսկ մահացել է Գերմանիայի համեմատությամբ գրեթե 3 անգամ ավելի շատ մարդ, զոհերի թիվը անցել է 10.600-ը։ Վարակված և հիվանդանոց տեղափոխվածների շարքում էր նաև վարչապետ Բորիս Ջոնսոնը, ով արդեն դուրս է գրվել և տնային պայմաններում կազդուրվում է։ Հատուկ ուղերձով դիմելով հայրենակիցներին, վարչապետը երեկ հայտարարել է, որ թագավորությունը միացյալ ջանքերով անպայման կհաղթահարի այս պատուհասը։ Ջոնսոնը նաև խոստովանել է, որ վերակենդանացման բաժանմունքում բարիս բուն իմաստով պայքարել են նրան մահից փրկելու համար և որ եղել են շատ ծանր, երբեմն անհույս րոպեներ։ I want to pay my own thanks to the utterly brilliant doctors, leaders in their fields. Նա շնորհակալություն է հայտնել Լոնդոնի Սուրբ Թոմասի հիվանդանոցին և ասել է, թե երբեք չի մոռանա այդ կենտրոնի անձնակազմի կատարած աշխատանքը։ Forget some names, so please forgive me, but I want to thank Թողներեն, եթե ոչ բոլորին եմ հիշատակում, բայց ուզում եմ առանձնացնել բուժքույր Ջեննիին Նոր Զելանդիայից և բուժակ Լուիսին Պորտուգալիայից։ Իմ օրգանիզմը սկսեց վերջապես բավարար չափով թթվածին ստանալ նախևառաջ նրանց ջանքերի շնորհիվ։ Նրանք են զոր ու գիշեր հերթապահել իմ պալատում և հարկ եղած պահին միջամտել, երախտապարտ եմ, երբեք չեմ մոռանա, շնորհակալ եմ, ասել է Ջոնսոնը, հավելելով, որ այսօր բրիտանական բուժհիմնարկներում լարված պայմաններ ներում հերոսաբար աշխատում են բոլորը, բժիշկները, անձնակազմը, մատակարարները, առանց բացառության բոլոր ծառայությունները։ Ջոնսոնն ասել է, թե NHS-ը, ազգային առողջապահության ծառայությունը Բրիտանիայի բաբախող սիրտն է, այդ համակարգի ջանքերով թակավորությունը կհաղթի նենգ և անտեսանելի թշնամի վիրուսին։ Բայց վարչապետը նաև ընդգծել է, որ հաղթանակ չի լինի, եթե հանրությունը չաջակցի ազգային առողջապահության ծառայությանը, սատարելու միակ ճիշտ միջոցն է ենթարկվել օրենքներին, պահպանել սոցիալական հեռավորության կանոնները։ Ջոնսոնի այդ դրամատիկ խոստովանությունը կարևոր նշանակություն ունի, քանի որ ամիսներ առաջ, երբ հրատապը ոչ թե կորոնավիրուսն էր, այլ Բրեքզիտն ու պահպանողականների ու լեյբորիստների պայքարը, Բրիտանիայում հաճախ էին քննարկում առողջապահության ազգային ծառայությունը օպտիմալացնելու կամ նույնիսկ մասնավորեցնելու հնարավորությունը, ինչը կփոխեր մատչելիությունը։ Այսօր Բրիտանիայում քաղաքացիների և բնակության օրինական իրավունք ունեցողների համար բժշկությունը դեռ անվճար է։
միջդեռ վարակի ցակման վայր համարվող Չինաստանում կացությունը օրստորե բարելավվում է։ Պեկինից Ուհան գործողված բժիշկները հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքից ընդհանուր պալատ են տեղափոխել կորոնավիրուսի ախտահարումից ծայրահեղ վատ վիճակում հայտնված վերջին պացիենտին։ Մասնագետների համոզմամբ հաջողության գրավականը չհուսահատվելն է։ Նույնիսկ եթե կա մարդուն փրկելու ամենաաննշան, ամենահամեստ շանսը, մենք պարտավոր ենք մեր ուժերի 100%-ով աշխատել, ասել է Պեկինի բժշկական քոլեջի հիվանդանոցի պատասխանատու Ժան Շուանգը։